Հայզին ծառայողը գերեվարման փորձի պայմաններում չի հանձնվել հակառակորդին և քաշելով նռնակի օղակը պայթեցրել է իրեն։ Շաբաթկետեյը գրում է. Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության, հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում իրականացված մեծածավալ քնչական և այլ դատավարական գործողությունների արդյունքում ձեռքբերված փաստական տվյալների հիման վրա պարզվել է, որ 2021 թվականի նոյեմբերի 16-ին ժամը 11:30-ի սահմաններում հակառակորդի ուժերը հարձակում են գործել Սյունիքի մարզի Կիլիսալի բնակից իշխանասար հատվածում տեղակայված թվով 3 մարտական դիրքերի ուղղությամբ, որի ընթացքում մարտական հերթապահությունում ընդգրկված այն դիրքի պատասխանատուն, այն դիրքի ավակը և երկու դիտորդները խախտել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներքին ծառայության կանոնագիրքը հաստատելու մասին ՀՀ օրենքով, ՀՀ պաշտպանության նախարարի համապատասխան հրամանով հաստատված մարտական հերթապահության կազմակերպման և իրականացման կանոնադրությամբ սահմանված մարտական հերթապահության կրման կանոնները։ Մասնավորապես մարտական հերթապահություն իրականացնող դիրքերի զինծառայողները տեղեկանալով հակառակորդի հարձակման մասին, որպես մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմ, ունենալով զենք կիրառելու իրավասություն, մարտական դիրքի վրա հարձակված հակառակորդի զինծառայողներին վնասազերծելու, զինաթափելու փոխարեն փորձել են բանակցություններ վարել մարտական դիրքի պահպանության տարածք ներխուժած հակառակորդի զինծառայողների հետ, ովքեր փորձել են գերեվարել մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմին։ Դիրքերի անձնակազմը նշված գործողությունները կատարելու փոխարեն թողել է մարտական դիրքերը և դիմել փախուստի, որի հետևանքով Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները ներխուժել են ՀՀ ինքնիշխան տարածք, մարտական դիրքեր, որոնք անցել են հակառակորդի վերահսկողության տակ։ Փախուստի դիմած դիրքերի ընդհանուր 24 զինծառայողները հակառակորդի կողմից շրջափակվել և գերեվարվել են, նրանցից Գուրգեն Աշոտի Սարգսյանի, Արթուր Ջիվանի Մարտիրոսյանի և Դավիթ Հելբերտի Ամիրյանի սպանված դիերը 2021 թվականի նոյեմբերի 17-ին և 20-ին փոխանցվել են հայկական կողմին։ 2021 թվականի դեկտեմբերի 6-ին նշված այն մարտական դիրքի պատասխանատու լեյտենանտ Սան, այն դիրքի ավակ կրտսեր սերժանտ Ան, դիտորդներ ՌՆ-ն և ԱՄ-ն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասի կասկածանքով ձերբակալվել են։ Դեկտեմբերի 8-ին և 9-ին վերջիններիս մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով և միջնորդություն ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ։ Միջնորդությունները դատարանի կողմից բավարարվել են։ Բացի այդ, նույն քրեական գործի նախաքննության ընթացքում իրականացված մեծածավալ քնչական և այլ դատավարական գործողությունների արդյունքում պարզվել է, որ ՀՀՊՆ-ն Զորամասի գումարտակի հրամանատարի բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալ մայոր Ն-ն նշանակված լինելով որպես նույն գումարտակի պահպանությանը հանձնված թիվ N մարտական դիրքի ավակ, խախտել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներքին ծառայության կանոնագիրքը հաստատելու մասին ՀՀ օրենքով, ՀՀ պաշտպանության նախարարի համապատասխան հրամանով հաստատված մարտական հերթապահության կազմակերպման և իրականացման կանոնադրությամբ սահմանված կանոնները, որի գործողություններն առաջացրել են ծանր հետևանքներ։ Գերեվարված զինծառայողներից Տարոն Ջիվանի Սահակյանի և Արսեն Սենիկի Գասպարյանի սպանված դիերը համապատասխանաբար նոյեմբերի 17-ին և 19-ին փոխանցվել են հայկական կողմին։ 2021 թվականի դեկտեմբերի 6-ին մայոր Ն-ն ձերբակալվել է։ Վերջինիս մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով և միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ, որը դատարանի կողմից մերժվել է։ Բարույթն իրականացնող մարմինը հարկ է համարում անդրադառնալ և հանրությանը ներկայացնել նշված մարտական գործողությունների ընթացքում իրենց ծառայողական պարտականությունները կատարելիս բացառիկ խիզախությամբ աչքի ընկած հայ դիրքապահների սխրանքները։ Մասնավորապես 2021 թվականի նոյեմբերի 16-ին ժամը 11:30-ի սահմաններում Սյունիքի մարզի Կիլիսալի
բնագից իշխանասար հատվածում տեղակայված նշված մարտական դիրքում հերթապահություն իրականացնող պայմանագրային զինծառայող Շարքային Գուրգեն Աշոտի Սարգսյանը հակառակորդի ուժերի հարձակման և գերեվարման փորձի պայմաններում չի հանձնվել հակառակորդին։ Ցուցաբերել է աննկարագրելի մարտական ոգի, բացառիկ խիզախություն և քաշելով նռնակի օղակը պայթեցրել է իրեն։